Այս պահին լսելու ենք տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանին։ Պարոն Պետրոսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Ֆրանսիայի սենատի նախագահի հայտարարությունը, թե պետք է արագացնել Ֆրանսիայի կողմից պաշտպանական սպառազինությունների մատակարարումը Հայաստան նրա անվտանգությունն ապավելու համար, ինչպես եք դուք գնահատում, արդյոք դա նշանակում է, որ նման պրոցես կա, որը կոչ է արվում արագացնել, և դրան ադրբեջանական կողմի արձագանքին անդրադառնանք։ Շնորհակալ եմ։ Բնականաբար վերջին շրջանում հաճախ է խոսվում Ֆրանսիայի հետ հարաբերությունների որակական փոփոխությունների մասին, այդ թվում նաև ռազմական ոլորտում համագործակցության խորացման մասին, և որոշակի դրսևորումներ այս ուղղությամբ նաև արձանագրվում են։ Գիտենք, որ Ֆրանսիան արդեն ռազմական կծորդ է նշանակել Հայաստանի Հանրապետությունում, իսկ դա խոսում է արդեն հատկապես հենց այս ուղղությանը առավել մեծ հետաքրություն դարձնելու մասին։ Եղան արտահոսքեր լրատվական առայն, որ Ֆրանսիայից ուրեմն որոշակի հատկապես ռազմական նշանակության ավտոմեքենաների, եթե չեմ սխալվում, մատակարարումների մասին նման տեղեկատվական արտահոսք եղավ, չմոռանանք, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը վերջերս այցելեց Ֆրանսիա, և իհարկե այս վերջին գրառումը Ֆրանսիայի խորհրդարանի խոսնակի, տեսեք, միանշանակ է, որ նկատվում է որոշակի ակտիվություն նաև այս ոլորտում, բայց ռազմական ոլորտը սա այն եզակի ոլորտներից է, որտեղ հիմնական ձեռքբերումները, տեղաշարժերը, պայմանավորվածությունները տեղի ունենում ավելի ստվերային մակարդակում, ոչ հրապարակային մակարդակում, և ես կարծում եմ, որ նաև այդ մակարդակում էլ պետք է շարունակվեն, եթե դրանք կան։ Եթե դրանք չկան, իհարկե շատ վատ է, որ չեղած տեղից աղմուկ է բարձրացում, և այդ աղմուկը վստահաբար ի վնաս է ազդում նաև Ֆրանսիա-Հայաստան հարաբերությունների վրա, որտեղ դրանց հակառակորդները սկսում են բոլոր հնարավոր միջոցներով խոչընդոտել այդ հարաբերությունը, դիցուք օրինակ Ադրբեջանը, որը ակնհայտ հակաֆրանսիական արշավ է սկսել, հա։ Այսինքն միանշանակ է, կկրկնեմ ամփոփելով, որ երկկողմ հարաբերությունները նոր բովանդակություն են արձանագրում, բայց թե այդ բովանդակության տակ ինչպիսի կոնկրետ պայմանավորություններ և ինչպիսի կոնկրետ մատակարարումներ կան, ես չեմ կարող ասել, և պարզ է, որ չեմ կարող այդ մասին խոսել, և ցանկալի կլինի, որ այդ մասին ընդհանրապես չխոսվի, այլ միայն աշխատանք լինի, որը ժամանակ հետո արդեն ուրեմն իցույց կդրվի և հանրությունը կիմանա, այսինքն պետք չէ բարձրաձայնելով այդ համագործակցության մասին, արդեն իսկ դրա անգամ մեկնարկին ստեղծել արհեստական խոչընդոտներ, որոնք կարող են ձախողել և թույլ տալ, որպեսզի այս ուղղությունը զարգանա։ Անդրադառնանք նաև Ադրբեջանի արձագանքին, ի դեպ ես նկատի ունեի նաև այդ արձագանքը Սենատի նախագահի հայտարարությունը, բայց դրանից առաջ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը հետևողականորեն Ֆրանսիայի քաղաքականությունը փորձում է նսեմացնել, ցանկացած իրավիճակում փորձում է Ֆրանսիայի դերակատարումը նսեմացնել հայ-ադրբեջանական գործընթացում, և նաև վերջերս Բրյուսելյան հանդիպումից հետո անոնսավորվեց, կարծես թե առաջիկայում հնգակողմ ևս մեկ հանդիպման մասին, որին մասնակցել է նաև Էմանուել Մակրոնը։ Այս ֆոնին դիտարկենք այս արձագանքները։ Տեսեք, միանշանակ է, որ Ֆրանսիայի դեմ Ադրբեջանի քաղաքականությունը, կամ Ֆրանսիայի հետ, կամ Ֆրանսիայի նկատմամբ Ադրբեջանի քաղաքականությունը որակական փոփոխություններ սկսեց գրել, սկսած 2020 թվականի 44-րդ պատերազմից հետո, երբ որ Ֆրանսիայի խորհրդարանի երկու պալատներում Արցախի վերաբերյալ բանաձևեր ընդունվեցին, այսինքն այդ ժամանակահատվածից սկսած դեռևս ուրեմն մեկ ականատես եղանք Ադրբեջանի կողմից հստակ քաղաքականության փոփոխություն։
դրանից բացի Հայաստան-Ադրբեջան երկկողմ հարաբերությունների նպատակային զարգացումը եւ ականայծ զարգացումը, ֆրանկոֆոնիայի հարթակը, որը եւս նաեւ Հայաստան-Ֆրանսիան Ֆրանսիա հարաբերությունների ուրեմն ազդեցությամբ էականորեն նպաստում է հայկական շահերի առաջմաղման տեսանկյունից, Ֆրանսիան որպես ՄԱԿ-ի անդամության խորհրդի մշտական անդամ, այս հանգամանքը եւ հայկական կողմի հետ համագործակցությունը, օրինակ նույն Լաչինի-Միջանցկի հիմնադրի քննարկման հետ կապված, մենք գիտենք, որ Ֆրանսիայի ջանքերով է խնդիրը ՄԱԿ-ի անդամության խորհրդը։ Եվ այս համապատկերում իհարկե ակնհայտ է, որ ուրեմն Ադրբեջանի կողմից նպատակային կերպով ընդանում էր Ֆրանսիային սևացնելու քաղաքականություն։ Պրահյան վերջին հանդիպումը, այսինքն Պրահյան հանդիպումը, որտեղ անցյալ տարվա հոկտեմբեր ամսին առաջին քարակոմ հանդիպումներ սեպտեմբերյան Ադրբեջանի կողմից սեպտեմբերյան ագրեսիայից հետո, որպես Եվրամիության բանակցային հարթակի փրկության փորձ, այդ հարթակում տեղ գտան բավականաչափ կարևոր փոխադարձ պայմանավորվածություններ, օրինակ Ալմատի հռչակագրի հիման վրա Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից երկու երկրների տարածքային ամբողջականությունը ճանաչելու, եւ որ մեզ համար ոչ պակաս կարևոր է Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայման մասին։ Դրանից հետո արկանում է ամեն կերպ բոյկոտել Ֆրանսիայի մասնակցությունը հետագա բանակցություն, իսկ Հայաստանն էլ հակառակն է ձգտում, որպեսզի բրյուսելյան ֆորմատը ձևափոխվի եւ այնտեղ ավելանա նաեւ Ֆրանսիան։ Եվ սրանով է պայմանավորված, որ ամեն կերպ ուրեմն Ադրբեջանը տևական ժամանակ փորձում էր ցույց տալ Ֆրանսիայի միակողմանի քաղաքականությունը բացառելու համար բրյուսելյան ֆորմատի փոփոխությունը եւ Ֆրանսիայի ակտիվ ներգրավվածության հնարավորությունը։ Անգամ Քիշնևի վերջին հանդիպումը Եվրոպական տնտեսական քաղաքական համայնքի այդ նախաձեռնության շրջանակներում էլի միայն Ֆրանսիայի ներգրավվածությամբ չեղավ, այնտեղ ադրբեջանական կողմի պահանջով նաեւ դրան մասնակցեց Գերմանիայի կանսլերը, այսինքն ակնհայտ կերպով երևում է, որ Ադրբեջանը փորձում է որևէ կերպ ցույց տալ Ֆրանսիայի ակտիվ ներգրավվածությունը։ Պարոն Պետրոսյան, դա հասկանալի է, ներդրություն եմ խնդրում Ադրբեջանի պարագան, հասկանալի է, նաև կուզեմ անդառնանք Ռուսաստանը ինչու է նեղ սրտում, Ռուսաստանից էլ են նման արձագանքներ գալիս Ֆրանսիայի հասցեին։ Դե շատ պարզ է, որովհետև փաստացի Ֆրանսիայի հետ առանձին համագործակցության խորացումը տեղի է ունենում երևի թե հեռանկարում, հա, ռազմավարական նույնի երկկողմ հարաբերությունները հաստատելու հեռանկարով, գոնե հայկական կողմից նման հեռանկար կա, իսկ սա նշանակում է Հայաստանի համար նման կարևոր երկկողմ հարաբերությունների դիվերսիֆիկացիա, իսկ մենք գիտենք, որ Ռուսաստանը հայկական կողմի ցանկացած փորձի հարաբերությունների խորացման շատ զգայուն կերպով է վերաբերում, դրա վառ օրինակը, ինչպես գիտենք, անգամ Իրանի հետ հարաբերությունների խորացումը, Հնդկաստանի հետ խորացումը, ինչ ասած այնպիսի երկրի, որը ՆԱՏՕ-ի անդամ է, որը հետաքրություններ ունի մեր տարածաշրջանում, որը տասնամյակներ շարունակ եղել է ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահ, եւ հիմա փորձում է տարածաշրջանում նաեւ Հայաստանի ջանքերով, նաեւ Հայաստան Ֆրանսիա հարաբերությունների այսպես առանձին զարգացմամբ ամրապնդել կամ մեծացնել իր ազդեցությունը մեր տարածքում։ Սա շատ բնական արձագանք է Ռուսաստանի դարձյալ կողմից, եւ նման այսպես քաղաքական խանդի հիման վրա Ռուսաստանի ջղաձգումների մենք բազմից ենք ականատեսել եւ ես վստահ եմ, որ դեռ լինելու են։ Շնորհակալ եմ պարոն Պետրոսյան մեկնաբանությունների եւ այս հնարավորության համար։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, լսեցինք տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանին, իսկ դուք շարունակեք հետևել մեր ընթացքին։